Աննա Հակոբյանը էլ հերոսածին մայր չէ։ Ինչով հերոսածին մայր չէ։ Որև մեկը ինձ կարող է բացատրել։ Անբարոյական գույների ժամանակներում ենք ապրում եւ դրա ամենացավոտ դրվագը վերջին 5 տարիների ընթացքում մեր զոհերի ծնողների հանդեպ դրսևորվող բացահայտ ցինիզմն է։ Ոչ Երանի այն ընտանիքին, որը չի գիտակցում ու պատկերացնում, որ նույնը կարող է նաեւ իրենց հետ տեղի ունենալ, իր զավակը կարող է զոհվել։ Պատերազմի յուրաքանչյուր զոհը մեր մեծ ընտանիքի անդամներից մեկն է, եւ միայն պետության ու հայրենիքի զգացողություն ունեցող անձը կարող է այդ ապրումներն ունենալ։ Եթե մարդ պետության զգացողություն չունի, նա մտածում է բացառապես սեփական բարեկեցության եւ ստամոքսի մասին։ Եթե յուրաքանչյուրս չզգանք, որ դա մեզ հետ էլ կարող է պատահել, կպատահի նաեւ մեզ հետ։ Երբ զավակը թողին է հանձնվել, այն զավակը, որին ծնել, փայփայել, կրծքով կերակրել ես, ինչ պետք է փոխարինի այդ երեխային։ Վերջին տարիների աղետներից հետո անհավատալի է, որ կարող է գեթ մեկ ծնող գտնվել, որը դեռևս կարդարացնի այս վարչախմբին, երբ իր երեխան միացել է հրեշտակներին։ Հոգևոր տեսանկյունից դա հենց այդպես է, նրանք անմահացել են եւ հավերժացել։ Հաճախ ծնողների սխալների պատճառով պատժվում է երեխան։ Մենք բոլորս պետք է դա գիտակցենք, հասկանանք եւ մեր քայլերում զգույշ լինենք։ Մեր նահատակներն անմահացել են եւ հաշվի առնելով, որ ոչ ոք հավերժ չէ եւ հարստությունն էլ փուչ է դառնում, մենք պետք է ունենանք այդ գիտակցությունը։ Մարդն իր ստեղծագործական, արարչական ունակություններով պետք է օգտակար գործ անի, ոչ թե իր խղճուկ ու կարճ կյանքի ընթացքում մտածի միայն դիզելու մասին։ Պետք է ձգտենք լավ ապրելու, բայց ամեն ինչին չափ կա։ Չկա պետական մտածելակերպ։ Ոչինչ չունենալով թշնամին զրոյից ստեղծում է իր հայրենիքը, ընդ որում մեր հաշվին։ Ամենաանբարոյական միտքը, որը կարող է ծնվել հայի ուղեղում, Արցախից վերջնականապես հրաժարվելն է։ Ոչ մի դեպքում դա չի կարելի թույլ տալ։ Հայրենիքի որևէ հատվածից չի կարելի հրաժարվել։ Չի կարելի նաև սրտից եւ մտքից հանել Արարատը։ Դա անհնար է։ Հայը ծնվել է Արարատի ստորոտին, եւ դա ամենակարևոր, էներգետիկ, հային սնուցող հատվածն է։ Արարատից դուրս հայը գոյություն չունի։ Իսկ եթե Արարատը հանում ես սրտից եւ մտքից, արդեն հայ չես։ Ապրում ենք զարմանալի ժամանակներում, ով կմտածեր, որ այսքան տարի հայրենիքը ծաղկուն եւ փթթուն պահելուց հետո այս վիճակին կհասնենք։ Այսօր ակտիվորեն քարոզում են, թե պիտի մոռանանք ամենը, դառնանք բուտաֆորի կազգ։ Դա սարսափելի է, անընդունելի։ Արժանապատիվ հայ քաղաքացիները չեն կարող դա ընդունել եւ բուտաֆորիա դառնալ։ Թվում է, թե չպիտի առհասարակ Արցախի մեր պատմական հայրենիքի մի մասը լինելու թեմայով բանավեճ ծավալվեր, դա բարոյական չէ, նորմալ, ազնիվ եւ արժանապատիվ չէ։ Եթե հրաժարվենք Արցախի գաղափարից, մենք ոչինչ ենք, մեզ ոչ ոք չի հարգելու, մենք ինքներս էլ մեզ չենք հարգելու առանց Արցախի, ապա Սյունիքի։ Առանց այդ էլ դժվարությամբ էինք համակերպվել առանց Վանի, Կարինի, Կիլիկիայի, Արարատի ապրելուն։ Արարատն ամեն օր տեսնում եւ ափսոսում ենք, որ մեր տարածքում չէ, չենք ընդունում, որ այն մերը չէ։ Մեր մեջքը չպետք է կոտրվի։ Եվ նայելով այն մարդկանց, որոնք իրենց մեջ հաղթանակն են կրում, դա երևում է։ Մենք 90-ականներին ոչինչ չունենալով հաղթահարել ենք բոլոր փորձությունները։ Այս ամենի մասին պետք է շատ խոսել, հիշել։ Երիտասարդ սերունդը պետք է իմանա, թե այս ամենն ինչ գնով է ձեռք բերվել, ինչ հերոս տղաներ ենք ունեցել։ Պետք է խոնարհվենք նրանց առջև։ Մենք տարօրինակ եւ անսովոր ազգ ենք։ Մի ակնթարթում կարող ենք նոր իրողություններն ընդունել։ Երբեք չի կարելի մոռանալ այն, ինչ ձեռք ես բերել։ Ինչպես կարելի է շենքն առանց հիմքի կառուցել, այն կփլվի։ Մենք հոգևոր գաղտնիքների տիրապետող ազգ ենք, մենք ուժեղ ենք, եւ դա միայն նյութական զենքը չէ, այն նաեւ չերևացող է։ Հենց առաջի անգամ իր դեմքը, որ տեսանք միտինգների ժամանակ, արդեն իմ մեջ բացասականներ ինքը։ Այսօրվա դրությամբ դրական ընդհանրապես հնարավոր չէր։ Մեր երկրին պահանջում է ավելի ուժեղ առաջնորդ։ Իմ ազգի համար ինքը մի հատ ոչնչություն է։ Այն մուսոր, քո տեղդ իջևանն է, գնա խոզդ կերտի։ Ես Նիկոլ Փաշինյանին ընդհանրապես որևէ կերպարի չէի նմանացնի, որովհետև տենց կերպարներ շատ քիչ են լինում, ովքեր ոչ մի տիպի սկզբունքներ չունեն, սկզբունքներն էլ շատ ժամանակավոր են լինում եւ արհեստական, ինչը փոխվում է շատ հաճախ եղանակից ավելի շուտ նույնիսկ։ 7 տարվա մեջ ոչ մի դրական բան չի եղել։ Ես ինքս ընտրել եմ իրեն, բայց ահա որ հիասթափված ու հուսախաբված։ Այն երեխեքը, որ իր համար ասֆալտներին պարկած էին, ես մենակ ասում եմ, այդ երեխեքի դրանք անվերադարձ են, երկիրը կարանք պահենք, երկիրը կարանք հետ բերենք, այդ երեխեքի կյանքը հետ չենք բերի։ Ու թարսի պես ամեն մեկը մի լույս էին։ Սրիկա Դավաջան։
ուրիշ ոչ մի բան։ Այդքանով ամեն ինչ ասված է։ Քանի կար Արցախը, մեր նա Արցախը ամեն գնով է սայնսնած, մեկ էլ մի օր կանգնած, բայց չկա էլ Արցախը, ոնց հավատաս իրեն, չգիտեմ։ Ես եկել եմ այն համոզման, որ սրան պատրաստել են եւ ուղարկել են Հայաստան, որ այս երկիրը քանդի։ Լրիվ համոզված եմ դրանում։ Մեր փրկությունը միայն սրան այս երկրից լարելն է։ Չնայած իմ ցանկությունը որ մնաց տեղ, դատապարտվի, ցմահ դատապարտի, որ հասկանա այս ժողովրդի գլխին այդքան փորձանք չի կարելի բերել։ Երևի մենք շատերին ոչ միայն աշխարհակաղակական առումով ենք խանգարում, այլ նաև մեր ներքին ուժով։ Մենք շատ ենք պարզունակացել վերջին տարիներին, բայց մենք բնավ պարզունակազգ չենք։ Եթե դա հասկանայինք, այսօրվան չէինք հասնի։ Որպես քաղաքացիներ պիտի լինենք եւ ամեն օր լինենք մեր զոհերի մայրերի հետ։ Նրանց որդիներն իրենց կյանքը զոհաբերել են, որ մենք ապրենք։ Որոշի հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։